Մոխեշի կոնֆլիկտիդան օրից լիս չեմտեք ադգիլոբրիվմա մուսլիմեպմա սոպլիս ծենտրշիմ դեպարե իմ սադավոշենով աշիրոմելից մատիտ գմիտ իստորի ուլի մեջը թիոլոտ սուաղավլինես, արջևնեպիդան մեսամետգես Աղսարը բլվանում, չույն ձյան բեորի վիտցադետ խանդապիրև է բիտ, խանքաղալ դեպիտ, բեորի մի ումարդ էց թավրով բաս, ազոգադոյ բաս, չույն վիտխովտ կանոնի երատ, ուսուրս կանոնի երատ գելապերի։ Ադգիլոբրիվը միստքմից սախլի ռոմլսած մեջետատիղ ենեպնեն իկ լոցված վեղարգա ագրծելեպ են, ռատգան նակիրավեպիվ կոնդատա ախլայիս պատրոնշ ճիրտեպա, ամիտոմ իմ կոմիսի իսկադած խոտիլ է բաս ռոմլմած ծադավոշ Tuğ ertesi gün taragım açtıysa Müslüman temiz salut savat ardam tıkıştı. Ho, nişan tuğ varsa şu an konstitüsyonu kanaşı uçurup durat. Kuma onda da şu an meçet sağat sosopolis sentrat gilas gizastan aklus adas asaki yani sahal gazdas şezlevs miyusulas da lotsu ritüali şezlule bas ikve sahemsi fos tanhmobit avashi nefta ama şimdi dağlık marıbas sahemsi bu şu ni medikoks. Մուսլիմեբի ացխադեպեն ռոմ վիտրետ ազամտրդեպա շենովաս գացմեն դենտը գադախուրավ են գիտեց, թումց արամնեն ադմիս ծեմեն մատ ամիս ու պլեպաս ուծնովի է։ Սախանցվո կոմիսիան կչելով սամազի դա ես մի գեպ սատաց բատելովաց, մեր վերապրսել Ակտու պլեպարոմ գադախուրոն ես չենը վավատնը զակարիը։ Մեր վերապրսել դետը մարմեց։ Շգախսեն էպտրոմ մոխեշի ռելիգի ուրնիադակ ձեկ կոնպլիկտի օրիատաս թոտխմեցիցլիս ոտտոր օգտոմբերս մողթա։ Մաս շեմդեկ ռելիգի սախմցիպոս սաղագենտոշի շենոպիս ծարմովավլոպիս դասատգենատ կոմիսի է շեիքմնա, թումցամաս դասկնա ամդրոմ դիարդահուդիը.